Թաքուն բան չասեք, որտեղ ուղիղ եթեր։ Խնդիր չկա, թող նա կարվի։ Այս դատական գործերը, որ Լոռվա մարզի դատախազությունը չի աշխատում ընդհանրապես։ Դե տենց հարցը բա կարանք ոտի վրա քննարկենք։ Պետք է մի հատ գրեք։ Ես գրե ուղարկել եմ, ստացել եք էլեկտրոնի բանով։ Հա, բերել եմ ձեր մոտ քարտուղարության մոտով է, ու իրանք փոխանցել են ձեզ։ Դե ինչքան կառավարության իրավասությունն է կզբաղվեն, եղբայր, կզբաղվեն։ Լավ եղեք։ Ձեզ մոտ ոնց կարելի է գալ ձեզ։ Հիմա իրատեսական չէ, էլի եղ։ Ես եմ գալիս ձեր մոտ, էլ դուք իմ մոտ գալիս եք, ինչ։ Հա դե որ ոտի վրա խոսալու չի դրա համար։ Եղբայր, նկատի ունեմ, հիմա էլ նախընտրական շրջան ենք մտնում, ամբողջ օրը արդեն քաղաքից քաղաք, գյուղից գյուղ, այդ կմնա հետո մի առիթով ամենաճիշտ տարբերակը չնայած մարզպետ հետ ենք կարում, չէ՞ մենք մարզպետարանի հետ հարցը։ Իհարկե, բայց մարզպետն է դատական համակարգի հետ կապված մարզ։ Բայց վերջը մարզը իրան է պատկանում։ Բարի, բարի։ Մեռնեմ քեզ։ Մի հատ Ես մտի սենց հզոր ելնես։ Շնորհակալ, մի հատ նվիրեմ սրան։ Դուր տանեմ թորս։ Դուր տանեմ թորս։ Էս ի՞նչ է։ Դե չէ, 95 թվին իմ տղուն տարան ինվալիդացրեցին, եկավ։ Թող այն ժամանակ Քոչարյան կայներ խոսարաներ։ Ինչու՞ չարեցին։ Վայ, հաճույքով, հաճ։ Լուսավորություն, որ դու քաշել ես, մեր փողոցները մեզի միլիոն արժի։ Ցավը տանի։ Բա, մայրիկ ջան, դե դուք քանի տարեկան եք։ Ես 71 տարեկան եմ։ Բա, փողոցը սարքել ենք։ Չեն սարքել։ Բա ի՞նչն է Հələ արի մեր փողոցների տես ինչ ձև Չէ, այս հիմնական փողոցը, բա այս հիմնական, թող իմ փողոցն էլ, մեր փողոցն էլ, Իսակյան փողոցը քիչ է սարքում։ Սարքելու ենք։ Թող անեն, մեզ էլ տերություն Բայց անեն։ որտեղ ենք լույս քաշել, ինչ լույս է կա։ Արել են, լուսավորություն եկել է։ Բա մայրիկ ջան, ուրիշ բան եմ ասում, բա հիմա առողջության ապահովագրությունը մեկ, իհարկե Աստվածտա Ապրեք։ Հենտա այն անգամ էլ ես եկել եմ էլի քեզի սենց չթողեցին մոտիկանա։ Իմ թոռը 44 օրվա ինքը ոնց են ասում, լավ տղա էր, չգիտեմ, արդեն մոռացել եմ, երկու թուրքի տանկը տրակցրեց, Հասոյան Ռոման, Բանմադաղիսուն, դաժե իրան մենակ կոչում տվին լեյտենանտին, ոչ մի բան էլ չտվին։ Իմ թոռը հելավ, այդ վիճակում տեսավ հնար չկա, կարգին գոցել չտվին, թոշակ չտվին, թողեց գնաց։ Մինչև առ այսօր լիքը ասկոլկեկը մեջ է, փորի մեջ։ Հիմա Հայաստանն է, թե չէ։ Չէ, թողեց գլուխ Բա թող գա, թող հետ գա։ Բայց հիմա դե թոշակն էլ ավելացավ, ճիշտ է։ Ապրես։ Եվ առողջության ապահովագրությունն էլ։ Իմ թոշակը, ես ինչքան տանջվել եմ, ինչքան քրդինքը տապել եմ Բալաջան, անցի կեսի կես են տվել։ Դե այդքան է, կամաց, կամաց։ 38,000 է։ Հիմա դառել է 48,000։ Հիմա դառել է 48,000։ Բանում եք աշխատել, կոլխոզում եք աշխատել։ Կոլխոզում էլ եմ աշխատել, հացի փորն էլ եմ աշխատել, դաշն էլ եմ աշխատել։ Դե կամաց, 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 կամաց կբարձրացնենք։ Լավ եղեք, շնորհակալ եմ, որ այդքան բաների միջով անցել եք և ու տենց դրական եք մնացել։ Շատ շնորհակալ եմ ձեզ, շատ, շատ, շատ շնորհակալ։ Բարև ձեզ, բարև ձեզ, ոնց չեմ բարևել։ Բարև, լավ ես։ Մի հատ այս սենց անենք ու նկարվենք հետո։ Տուր, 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 այ էս էլ, էս թխվածքն է։ Ահա։ Ահա։ Բարևեցի վարչապետ։ Բարև եղբայր։ Նկարվենք էլի։ Նկարվենք, նկարվենք։ Եղավ։ Всё, ապրեք։ Լավ եղեք, լավ եղեք։ Ում չենք բարևել ժողովուրդը լաստեղ։ Չենք բարևել ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Ոնց է տրամադրությունները։ Լավ է, շատ լավ։ Հա? Պրոբլեմ չկա։ Շատ լավ է, ուրախ ենք։ Բարևել ենք ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Վայ, կարմիր է, կարմիր տակով, էս ինչ ենք անցնում։ Բարև, Մարիկ ջան։ Ոնց եք, Մարիկ ջան։ Շանթավոր, ոնց կեղնի։ Ինչի՞։ Հəbə ինչ, ծերությունը, հիվանդ։ Ծերությունը, դե բա ծերության համար թոշակը ավելացրել ենք, հիվանդության համար առողջության ապահովագրությունն եք։ Գնացեք մի հատ ստուգվեք, ստուգվեք, տեսեք ինչ խնդիր ունեք, կառավարությունը։ Բայց գնացել եք, բժշկի գնա։ Մայրիկ ջան, հիմա առողջության ապահովագրությունն է, դուք փող պիտի չտաք։ Պիտի Կգնաք, կառավարությունը վճարում է, կգնաք, հենա հիմա այնքան մարդ աչքերի վիրահատություն անում։ Այնքան մարդ աչքերի վիրահատություն անում, դուք էլ գնացեք։ Բան չի չեք գնում։ Կարող չունի, մինակ մարտիմ։ Այստեղ ո՞նց եք հասել։ Հացի մեջ։ Պոլիկլինիկան որտեղ է այստեղ ժողովուրդ։ Հեռու է, հեռու։ Ինչքան է հեռու։ Պոլիկլինիկան որտեղ է։ Կիլոմետրից ավել է։ Հա։ Կիլոմետրից։ Բարև ձեզ, պոլիկլինիկան։ Մայրիկ ջան, ստեղ հիմա այսքան հասել եք, այնտեղ էլ կհասնեք, էլի։ Այստեղ օրը կան։ Պարոն Փաշինյան, մի հատ նկարվենք, էլի։ Հաճույքով, եղբայր։ Մի հատ կնկարեք մեզ։ Հա։ Ահա։ Մի հատ մայրիկին բացատրեք էլի ոնց պետք է գնա դիմի, գնա բանա։ Խանութներու քանի է քիչ մի իջուցեք, մեռնիմ արևուց, մի է։ Մայրիկ ջան, խանութների գները մեզնից չի կախված։ Տեսեք, տեսեք, մենք ուրիշ բան ենք անում։ Մենք անկանխիկ առևտուր որ անեք, այդ անկանխիկ առևտրից մի 20%-ը հետ կգա, այսինքն կստացվի, որ այդքան տոկոսով ապրանքները էժանացան ձեզ համար, էլի, բա դրա համար ենք արել։ Քարտով առևտուր անեք, ավել փող ա գալիս։ Հիմա քարտով եք, չէ, թոշակ ստանում։ Որ գնում եք, այդ թղթի փողը մի տվեք, քարտը տվեք, իրանք կստանան, հետո ձեր ծախսածը 20%, 10,000 դրամ էլի հետ կգա։ Ինչքան թոշակ եք ստանում։ 45, ապրիլի 1-ից ինչքան դառավ։ 55 դառավ։ Հիմի այդ տենց էլ որ առևտուր անեք, մի հատ այդ 10-ը կավելանա, կդառնա 65։ Մի հատ էլ որ գնաք հիմա պոլիկլինիկա, մի հատ ձեզ կստուգեն, մի հատ եթե վիրահատության կարիք կա, կվիրահատեն, բուժման կարիք կա, կբուժեն ու տենց։ Լավ եղեք, մայրիկ ջան, լավ եղեք։ Հա։ Հա, իհարկե, եղբայր։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Սրտիկով կարելի է։ Սրտիկով իհարկե կարելի է։ Լավ եք տղեր։ Լավ չէ։ Հա? Թե լավ չէ, հլա ասեք տենա։ Հա? Հլա էսա գանք տենանք, ինչի լավ բան չկա ասեք։ Սպասեք, ոնց են գալիս բա ձեր մոտ։ Բա չես ուզում ասես ինչի լավ բան չկա։ Հա? Ասում ես լավ բան չկա, ասում եմ բացատրի ինչը լավ չի, հլա մի հատ դե ասա, ասա տենանք ինչը լավ չի։ Խեզ նեղված, ասա, բա դրա համար եկել ենք, որ նեղվածություններդ կիսես, ասես։ Մենք դրսում աշխատող մարդիկ ենք, մեզ համար շատ վատ է։ Ինչի՞։ Այս ձեր քաղաքականությունը շատ վատ է։ Դրսում մի աշխատեք, ներսում աշխատեք։ Գործ չկա, ինչ։ Ո՞վ է ասում գործ չկա։ Հիմա մարզում ինչքան շինարարություն կա։ Էլի գնացել է Հələ մի րոպե, մարզում ինչքան շինարարություն կա։ 230 միլիոն դոլար, պարոն վարչապետ, 2025 թվական։ 2025 թվական, այս պահին ինչքան միլիոն դոլար։ միլիարդների ձեր քաղաքում էլ, կողքի համայնքներում էլ, ասցիկ քանի քանի կրթամալիր եկա։ Միգուցե Երևանում շատ գործ կա։ Երևանում չէ, Տաշիրում, Վանաձորում։ Տաշիրի Միխայելովկա գյուղ եմ գնացել մոտ մի ամիս առաջ։ Մի րոպե սպասի։ Օրը 14,000 դրամով Ինչքան աշխատող են փնտրում եւ 14 իրանցի Փնտրել հնարավոր աշխատում չի։ մեր Հա? գործընկեր երկրից։ Դե իրանցիներ են բերում են կոպեկներով Տեղացի չի աշխատացնում են, մենք գտնում։ չենք աշխատի կոպեկ։ 14,000 դրամ Ամիսը մենք 14,000 ամիսը 100,000 դրամ բան ենք տալի, կոմունալնի եմ տալի, 100,000 Եղբայր, դրամ։ Ռուսաստան Ոնց կարամ ստե աշխատել։ 1000 ներողություն էլի։ Ռուսաստան որ աշխատում եք, ինչքան եք աշխատավարձ ստանում։ 300,000։ Այդ ինչքան է դրամով։ Ռուսական։ Դրամով ինչքան է։ Համարյա 1 200,000։ Դենց Ամիսը։ Հա։ Լավ։ Ոչ կարամ, եթե ես 100,000 բան եմ, կոմունալնի եմ ուծում։ Որտե՞ղ։ Գազի, լսի, ջրի, ստեղ, Տաշիր։ Ոնց կարամ ես աշխատել։ Կարակ աշխատել։ Ոնց։ Ով մուծի իմ տեղը կոմունալնի։ Օրը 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 4,000 ամիսը 400,000 դրամ է։ 400,000 դրամ է։ Եթե ես Բա այնտեղ ապրում եք, վարձով վարձ չես տալի։ Ես իմ տունն ունեմ։ Դե ստեղ էլ ձեր տունն ունեք։ Ստեղ էլ ունեմ, իհարկե, ստեղ էլ ունեմ։ Շատ կոմունալ չեք տալիս։ Չէ, այնտեղ կոմունալ շատ քիչ է։ Տունն էլ ա ձրի, կոմունալը։ Կոմունալն էլ ա ձրի, որովհետև այնտեղ գնում են, չէ, կներեք, բայց այնտեղ գնում են շատ դեպքերում ավտոների մեջ են քնում, չգիտեմ, բարակների մեջ են քնում։ Դեմ չեն, դենց է կա։ Հա, բա կա։ Բա այդ ամեն ինչն էլ պետք է ասվի, չէ, որովհետև դենց է կա, դենց է կա։ բան չեն անում, ժամանակին չեն լողանում, ժամանակին չեն շփվում, մի սենյակում 7-8 հոգով ապրում են, բա գնացողների 60-70%-ը։ Հա, լավ եղեք, եղբայր, լավ Պետք է աշխատանք լինի, որ Այո, դե, հա, իմիջիայլոց մեր նախընտրական ծրագրում գրել ենք, որ տարին մինիմում 25,000 աշխատատեղ ենք ստեղծելու։ 2018 թվից մինչև 280,000 աշխատատեղ։ 250,000 աշխատավարձ էր ստանամ դրամով։ Կյանքում ոչ մի տեղ չեմ գնում, բայց չկա։ Եղբայր ասում է 4 հլա մի հատ խնդրում եմ։ Պատասխանատու ասում եմ։ 400,000 դրամով գցում աշխատանք, մնում ես Հայաստանում։ Միխայելովկա գյուղի դպրոցում, որը նոր Չէ, բայց լուրջ իսկական խոսք ենք։ Դպրոցակառուցում։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Դպրոցակառուցում։ Եղբայր, փորձեք աշխատանք գտնել։ Չկա։ Ձեր ազգանունը։ Բրիգադ կազմի, բրիգադով արի, էսում կարամ հավաքեմ 18 Ձեր ազգանունը ի՞նչ է։ Գրիգորյան։ Պարոն Գրիգորյան, հələ մի հատ հետաքրքիր է, այ ասեցի, մարզպետն էլ ասում է 400,000-ով կա։ Եթե իրոք ճարի գործ, կհամաձայնվեք։ Օրը 14,000 դրամ։ Չկա, դες մարզը չաշխատի։ Դե պայմանավոր, հələ կոորդինատը վերցրեք։ Հեռախոսի համար։ Չէ, չէ, չէ։ Չէ, մի րոպե կարող եք, չէ, կարող է գործ ենք ճարում։ Վաղը տոմս ունես արդեն գնալ ես։ Ոչինչ, հետո խաբար կանի, հետ կգաս։ Պարոն Փաշինյան։ Հա ջան։ Զգուշ, զգուշ։ Ասա, եղբայր։ Մաման ողջունում է։ Էն ա մամա։ Հա, սպասա։ Հա, մայրիկ ջան, էն մայրիկի հետ ենք խոսում։ Բարև ձեզ, մայրիկ ջան։ Բարև։ Բա էս մեր քարտեզներից մի հատ ձեզ նվեր չբերեմ։ Հա, էսա գալիս են։ Էսա գալիս են։ Էսա գալիս են։ Ինձ է տալ։